Բարև ձեզ, սիրելիներս, մենք շարունակում ենք քննարկել Բհագավադ Գիտան եւ այս պահին քննարկում ենք արդեն 3-րդ գլուխը, որտեղ խոսացվում է գործունեության մասին, գործունեության արվեստի մասին։ Այս գլուխը ինքը նվիրված է մի շատ կարևոր գաղափարի հոգեվոր առաջընթացի մեջ, այսինքն արիացիները իրենք առաջարկում են, որ երբ որ մարդը ինքը սկսում է իր հոգևոր կյանքը, առաջին բանը, որ ինքը պետք է անի, ինքը պետք է կարգավորի կամ ենթարկեցնի իր գործողությունները գերագույն Աստծո անձնավորության կամքի հետ։ Վերջին անգամ մենք ձեզ հետ կանգնեցինք մի շատ կարևոր տեքստի վրա եւ մի փոքր խոսեցինք ընդհանրապես հոգևոր աշխարհում գերագույն Աստծո անձնավորության եւ կենդանի էակների հարաբերությունների հոգեբանական հիմքերի մասին։ Այսինքն մենք քննարկում ենք մի շատ կարևոր հարց։ Մենք գիտենք, որ շատ հոգևոր տեսություններ իրենք իրականում դիտարկում են գերագույն Աստծո անձնավորության միայն հզորությունը որպես նյութական աշխարհի արարիչ, հա՞։ Եվ ընդհանրապես տեղեկություններ չեն պարունակում հոգևոր աշխարհի հարաբերությունների կամ հոգևոր աշխարհի կառուցվածքի մասին, ոչ ֆիզիկական եւ ոչ էլ առավել եւս հոգեբանական։ Ինչպես տեսնում ենք, արիացիները իրենք բավականին համարձակ քայլեր են անում դեպի այդ աշխարհը, բավականին համարձակ քննարկում են այդ աշխարհի հոգեբանությունը։ Եվ եթե մի քիչ ուշադիր լինենք, եւ եթե նույնիսկ մենք Բհագավադ Գիտան դիտարկենք այն տեսանկյունից, որ այստեղ իրականում, ասենք, գերագույն Աստծո անձնավորությունը չի խոսացողը, հա, որ այն ամենը, ինչ որ այստեղ քննարկվում է, ինքը ուրեմն ունի բանելի, ինքը ունի այսպես կիրառական սկզբունք է, բայց աստվածային գիտելիք չի, հա։ Մենք նույնիսկ եթե այդ տեսանկյունից ենք նայում, նո, ես հույսով եմ, որ անցյալ մեր հանդիպման ժամանակ բավականին հասկացվեց այդ թեման, հա, որ գերագույն Աստծո անձնավորությունը, երբ որ պիտի այդ բազմազանության մեջ մտնի, հարաբերությունների մեջ, այնտեղ հոգեբանորեն ամենակարևոր խնդիրը, որը առաջանում է, դա նա է, որ մենք պետք է կարողանանք պատասխանել այդ հարցին. Ինչպես կարող է գերագույն Աստծո անձնավորությունը, որը ինքը անսահման մեծն է, ինչ որ վայելք գտնի անսահման փոքր կենդանի էակների մոտ կամ իրենց հետ հարաբերվելու մեջ։ Մենք ձեզ հետ, ես այսինքն մի քանի անգամ արդեն քննարկել եմ այդ թեման, որ այդ իմաստով ես կարծում եմ, որ արիացիները իրենք կատարյալ հոգեբաններ են եղել եւ շատ մեծ հմտությամբ կարողացել են հասկանալ եւ ընկալեն, թե ընդհանրապես, ասենք, ինչ հոգեբանական խնդիրներ պիտի լուծված լինի, որպեսզի տեղի ունենա հոգևոր աշխարհը։ Եվ այստեղ ամենակարևոր քարերից մեկը, գաղափարների, որը մենք պետք է կարողանանք ընկալել կամ հասկանալ, դրա շուրջ մտածել, հա, դա նա է, որ արիացիները այդ գաղափարն են առաջ քաշում, որ որպեսզի տեղի ունենա մտերմիկ հարաբերություններ գերագույն Աստծո անձնավորության հետ, կենդանի էակները պետք է մոռանան, որ իրանք չնչին փոքր են, հա, իսկ գերագույն Աստծո անձնավորությունը պետք է մոռանա, որ ինքը անսահման հզոր է։ Մենք դեռ կխոսենք ձեզ հետ այն էներգիայի մասին, գերագույն Աստծո անձնավորության, որը ինքը ապահովում է այդ ամեն ինչը, թե եւ թե դա ինչի հաշվին է տեղի ունենում։ Այս պահին ես այդ խոսակցությունը անցյալ անգամ վարեցի, որովհետեւ մենք հիմա, ուրեմն, արդեն հասել ենք 10-րդ տեքստին, 3-րդ գլխի, եւ ես ասացի անցյալ անգամ, որ 3-րդ գլուխ, այս տեքստը, 10-րդ տեքստը ինքը բավականին բարդ կառուցվածք ունի։ Ես նորից կարդամ տեքստը եւ մենք սկսենք քննարկումը։ Եվ այսպես Բհագավադ Գիտա 3-րդ գլուխ 10-րդ տեքստ. Արարչագործության սկզբում բոլոր կենդանի էակների Տերը ստեղծեց մարդկանց եւ կիսաստվածներին Տեր Վիշնուին զոհագործություններ կատարելու հետ միասին եւ օրնելով նրանց ասաց. Ավելի ու ավելի բարգավաճեք Այս յոգան կամ զոհագործությունը կատարելով, որը գտա ձեզ այն ամենը, ինչին ձգտում եք։ Հա։ Ուրեմն, ինչպես տեսնում ենք, այս տեքստը ինքը շատ կարևոր թեմա է շոշափում։ Մենք ձեզ հետ արդեն քննարկել ենք, որ նյութական աշխարհը եսակենտրոն վայելքի ցանկությամբ լցված կենդանի էակների ապրելավայրն է։ Այսինքն, դա նշանակում է, որ այն արտահայտում է հոգու անկախ իր գոյությունը, անկախ վայելելու ցանկությունը։ Նյութական աշխարհ են գալիս բոլոր այն կենդանի էակները, որոնք դժգոհ են մնացել իրենց հոգևոր կյանքում զբաղեցրած դիրքից։ Այդ ամբողջությունը ինքը վերում է այն իրականությանը, որ կենդանի էակը ինքը չի ուզում ապրել այնտեղ, որտեղ ամեն ինչ ենթարկված է Աստծո կամքին։ Բա ինչ է ինքը ուզում։ Ինքը ուզում է, որպեսզի իր ճակատագիրը ինքը տնօրինի։ Եվ գերագույն Աստծո անձնավորությունը, այսինքն մենք ունենք մի քանի տեսություններ, ըստ որի, ասենք, ինչպես է ընդհանրապես կառուցվում բանը։ Նյութական աշխարհը, հա, որն է այդ նյութական աշխարհի, եթե Աստված կա, ապա որն է նյութական աշխարհի ստեղծման իմաստը։ Ինչու են կենդանի էակները հայտնվել այս տառապանքով լի աշխարհում, չէ՞։ Եվ մենք տեսնում ենք, որ երբ որ մարդն է ինքը գրում սուրբ գրվածք կամ ընդհանրապես երբ որ մարդն է փորձում այդ հարցին պատասխանել, չէ՞, ինքը այդտեղ դնում է նյութական տրամաբանություն։ Որն է նյութական տրամաբանությունը։ Նյութական տրամաբանությունը ինքը կայանում է նրանում, որ նյութական աշխարհը, հա, ինքը տարապանքով լի է։ Եվ եթե կա Աստված, դա նշանակում է, որ այդ տարապանքները հենց ինքն էլ տվել է։ Ինչու համար, ինչու է, նո, կոպիտ ասած, ինչու է մեղքը գցվում Աստծո վրա։ Որովհետև կան հանգամանքներ, որոնք կենդանի էակին թվում են, որ իր հետ ոչ մի կապ չունի այդ իրականությունը։ Որն է այդ հանգամանքը։ Օրինակ, կենդանի էակի համար ամենասարսափելի բանը՝ մահը։ Չէ՞, նյութական աշխարհում բոլոր կենդանի էակները ուզում են իրանք լինեն աստվածամեր, ուզում են իրանք լինեն աստվածակենտրոն, ուզում է հոգևոր զարգացմամբ զբաղվեն, ուզում են յոգայի կատարելության մեջ հաստատվեն, կարող են ապրել շատ երկար։ Իրեն գարյացիները, երբ որ նկարագրում են այն դարաշրջանը, որտեղ հոգևոր կատարելությանը մարդիկ հասնում էին ուրեմն յոգայի միջոցով, չէ՞, այդտեղ ասվում է, որ այդ անձնավորությունները իրենք 100,000 տարի էին ապրում, որից 40-ից 60,000 տարին իրենք գտնվում էին մեդիտացիաների մեջ։ Հա, այսինքն այո, իհարկե, իրական յոգայի պրակտիկան ինքը կարող է, այսպես էլի, հեքիաթային, մեր համար հեքիաթային, ուրեմն, կյանքի տևողություն տալ։ Երբ որ մենք կարդում ենք Շրիմադ Բհագավատամը, մենք տեսնում ենք, որ բրահմանները իրենք, նո, այդտեղ երբ որ նկարագրվում է, թե Բհագավատամը ինքը ինչպես է ընդհանրապես ասվել, դա արիացիների հերթական սուրբ գրվածքն է, մենք արդեն ձեզ հետ քննարկել ենք, որ արիացիների սուրբ գրվածքը ինքը շատ հարուստ կառուցվածք ունի, որտեղ մի հատ չի, հոգևոր կյանքի ամեն մի փուլի համար նախատեսված կան իրենց սուրբ գրվածքները։ Եվ ուրեմն, երբ որ արիացիները իրենք քննարկում են այդ թե ինչպես հայտնվեց Շրիմադ Բհագավատամը, այսինքն այս սուրբ գրվածքը, որը իրականում նախատեսված է մեր դարաշրջանի համար, այսինքն աստվածամերժության դարաշրջանի համար, Այդ այսպիսի մի սկիզբը ինքը սկսվում է այսպես, որ բրահմանները իրենք մոտենում են մի շատ բարձր որակավորում ունեցող հոգևորուսուցի եւ իրենք ասում են այսպես. Երբ որ մենք նայում ենք ապագայի մեջ, մենք չենք կարողանում հասկանալ, թե այդ ապագայում հոգևոր կյանքը որտեղ պիտի ապաստարան գտնի, որովհետև այդտեղ ծնվում են ազնվորություններ, որոնց բանականությունը թույլ է, հիշողությունը վատը, նրանք որակավորում չունեն հարաբերություններ կառուցելու, եւ հիմա ամենակարևորը, ինչ որ մեզ հիմա է հետաքրքրում, եւ նրանց կյանքը կարճ է. Հասկանում եք, այսինքն արիացիները, երբ որ իրենք գրում են ինչ-որ գրվածքներ մեր տարաշրջանում ապրողների համար, իրենք ասում են, ձեր կյանքը լինելու է բոլոր տարաշրջաններում ամենակարճը։ Թեկուզ մենք շատ լավ գիտենք, որ իրականում ըստ արիացիների, երբ որ արդեն սկսվում է աստվածամերժության տարաշրջանը, ապա այդ ժամանակ ամենասկզբում աստվածամերժության տարաշրջանի մարդիկ իրանք ավելի քիչ էին ապրում, քան հիմա ապրում ենք մենք։ Եվ մենք մտածում ենք, որ այո, գիտատեխնիկական զարգացումը ինքը մեզ հնարավորություն է տվել, որ կյանքի տևողությունը ավելանա։ Բայց երբ որ մենք նայում ենք դարաշրջաններով, ապա մենք հասկանում ենք, որ կյանքի ամենակարճ տևողությունը ունեն աստվածամեժության դարաշրջանում ապրող կենդանիակները։ Ինչու՞։ Որովհետև այդ դարաշրջանում ծնվում են այն կենդանիակները, որոնք իրենց անցյալ կյանքերում բարեպաշտության պաշար չունեն։ Հա, բայց ինչպիսի կենդանիակներ են ծնվում։ Նրանք, ովքեր որ իրենց անցյալ կյանքերում միայն մի ցանկություն են զարգացրել, հնարավորություն ունենալ ազատ եւ անկախ բավարարել սեփական զգայարանները, հաշվի չնստելով այն տառապանքի հետ, որը պատճառում են ուրիշներին։ Երբ որ այն աստվածամեժության դարաշրջանը, որում մենք հիմա ապրում ենք, գալիս է այդ դարաշրջանը, որտեղ, ես եթե ճիշտ եմ հիշում, արդեն ասել եմ, որտեղ արիացիները իրենք ասում են, որ 72 աստվածամեժության դարաշրջանը 1 աստվածամեժության դարաշրջանում հայտարարվում է 10,000 տարի ոսկե դարաշրջան, այսինքն որ այդտեղ լինելու է կրոնականություն։ Այն մենք հիմա ձեզ հետ ապրում ենք այն ժամանակներում, երբ որ այդ հոգևոր դաշտի առկայությունը հայտարարվել է 500 տարի առաջ, այսինքն արդեն 500 տարի է, որ այդ փոփոխությունը ինքը հիմա տեղի է ունենում, չէ՞։ Դա է ազդեցությունը, այդ երևույթի ազդեցությունն է, որ մենք հիմա, այո, նույնիսկ գիտատեխնիկական զարգացման իմաստով կարողացել ենք հասնել այնպիսի արդյունքների, որ աստվածամերժության համար, դարաշրջանի համար մենք ավելի երկար ենք ապրում, քան երբևիցե մարդիկ ապրել են մոտակա 3-4,000 տարիները, հատկապես սովորական մարդիկ։ Հա, ուրեմն, սիրելիներս, հիմա այստեղ մենք ձեզ հետ պետք է քննարկենք, քննարկում ենք այս պահին այդ թեման, չէ, որ բրահմանները իրանք տեսնում էին, որ այդ դարաշրջանը, որը գալիս է, այդ դարաշրջանում այդ ծնվելու են այն կենդանիակները, որոնք իրենք այդ ազատությունն են ուզում, ոչ մի սահմանափակում չեն ուզում եւ ունեն կարճ կյանք, վատ բանականություն, որ իսկ հոգևոր առաջընթացի համար այդ ամեն ինչը պարտադիր պայմաններ են։ Իրական հոգևոր կյանքը առաջի քայլով մարդուց պահանջում է բարոյականություն, երկրորդ քայլով մարդուց պահանջում է ուժեղ բանականություն, որը կարողանում է ճիշտ հետևությունների գալ, կամ ուժեղ միտք, որը կարողանում է կենտրոնացած ինչ-որ մի թեմայի վրա մտածել։ Հասկանում եք, եւ այդ բոլոր ունակությունները իրենք օգտագործվում են ինքնաիրականացման համար։ Հիմա մենք ձեզ հետ անցյալ անգամ քննարկեցինք մի շատ կարևոր տեքստ, հա, Ուրեմն, որ կներեք, ես ընդհատեցի ինքս ինձա, վերադառնանք թեման, որտեղ որ մենք խոսում էինք։ Այսինքն ես խոսում էի նրա մասին, չէ, որ կենդանիակները իրենց նյութական գոյության մեղքը գցում են Աստծո վրա։ Ինչու՞, որովհետև ինչպես ես ասացի, մոգուբլուրի սամարելական հայտ է, որ նյութական աշխարհում կա մի պարզ իրականություն։ Բոլորը մահանում են։ Սա առաջինն է, որը կենդանիակները չեն հասկանում, որտեղ իրանք իրանցով չէին կարող մահվան պատճառ լինել, որտեղ ոչ մի կենդանիակ ինքը չի կարող էլի բանելնել, համաձայնվել կամովի, որ ինքը պիտի մահանա։ Սա առաջինը, եւ երկրորդ դաշնությունը, որը կա այս աշխարհում, դա նա է, որ կենդանիակները իրենք պահպանում են իրենց գոյությունը ուրիշ կենդանիակների մահվան պատճառը դառնալով։ Այսինքն մենք ուտում ենք իրար։ Մի կենդանիակը նախատեսված է մի ուրիշ կենդանիակի ուտելիք։ Եվ եթե կա գերագույն Աստծո անձնավորությունը, ապա այ նրանք ովքեր որ երբ որ մարդն է ինչ որ մի բան գրում, չէ, ինքը տրամաբանորեն է գնում, որ նյութական աշխարհում կա տառապանք, Եվ եթե կա Աստված, ուրեմն պետք է, ուրեմն դա Աստված է արել, որովհետև չէ որ բնությունը ինքը մեզանից անկախ է։ Մենք չենք արարել բնությունը։ Եթե մենք ընդունում ենք Աստծուն, ուրեմն մենք ընդունում ենք, որ պետք է ընդունենք ինքնստինքյան, որ բնությունը իր բոլոր կանոններով ստեղծված է Աստծո կողմից։ Չէ՞։ Հիմա սա շատ կարևոր կետ է։ Եթե արդեն ստեղծված է Աստծո կողմից եւ բնությունը ինքը իր մեջ պարունակում է ոչնչացման process-ներ, սա նշանակում է, որ դա Աստված է արել։ Հիմա մնում է հասկանալ ինչու։ Հա, եւ այդտեղ ուրեմն այդ տրամաբանությունը ինքը այսպես է թելադրում, որ ահա, դե եթե արդեն Աստված է արել, ուրեմն ինքը ինչո՞մի պատճառ է ունեցել։ Այդ պատճառը ինքը պետք է որ առաջանար հոգևոր աշխարհ կամ դրախտային մոլորակներում, ինչպես դա իրականում ասենք ընդունված է այն տեսության մեջ, որը ես հիմա քննարկում եմ, չէ՞։ Եթե այնտեղ է տեղի ունեցել, բա ինչի համար, ինչի դիմաց պետք է բանանեն, չէ՞։ Եվ այստեղ երբ որ մարդը նայում է ինքը իրան, ինքը տեսնում է, որ ինքը կարող է լինել շատ արատավոր ցածր որակների տեր ազնվորություն։ Հա, եւ տեսեք տրամաբանությունը ինքը մեզ ինքնիրան էլի այսպես դրդում է, որպեսզի մենք մտածենք, որ ահա, դա նշանակում է, որ ես այն աշխարհում չեմ ունեցել ոչ մի արատ։ Եվ ինչ որ մի պատճառով դարձել եմ արատավոր։ Եվ երբ որ ես դարձել եմ արատավոր, Այս դաժան իրականությունը, որը կա նյութական աշխարհում, այս դաժանությունը ինձ ցանկացել է Աստված։ Հա, այսինքն նա անիծել է իմ նյութական գոյությունը։ Եվ տրամաբանության տեսանկյունից սա թվում է, որ այո, տրամաբանական շարան է շարած, եւ իհարկե այդ իմաստով շատ մարդիկ իրենք շատ մեծ տրամաբանություն են գտնում այդ տեսության մեջ։ Եվ հետևում են այդ տեսությանը եւ քննարկում են այնտեղ գրված պատճառները եւ այլն, չէ՞։ Ну, ես այդ ճիշտ ասած այդ փաստարկների հետ այդքան էլ համաձայն չեմ, վիճելի է էլի այդ ամեն ինչը, բայց հիմա այս պահին նպատակ չեմ հետապնդում քննադատել կամ նույնիսկ որ գնահատական տալ, որտեղ քննադատել ես ընդհանրապես չեմ սիրում, բայց գնահատական տալ իհարկե, եթե մենք բանական ազնվորություններ ենք, ուրեմն մենք իրավունք ունենք գնահատել ցանկացած երևույթ եւ մեզ համար ինչ որ մի երևույթը վերջնականում կարող է լինել ընդունելի կամ անընդունելի։ Հիմա տեսեք սիրելիներ, չէ՞, ինչպիսի տրամաբանություն են դնում արիացիները։ Ա հիմա Մենք ձեզ հետ կարդացինք մի տեքստ, ինչու եմ ես այսքան երկար մի ամբողջ դասախոսություն նվիրեցի դրան, հիմա էլ նորից այդ թեմային եմ անդրադառնում, որովհետև սա գերկարևոր գաղափար է։ Գերկարևոր։ Այսինքն, ինչ որ պատճառ է եղել, որի հետևանքով կենդանիակը հայտնվել են յութական աշխարհում, հոգևոր այդ եդեմական դրախտից, այսինքն լավ կյանքից հայտնվել է կյանքի վատ պայմաններում, եթե իր անունով ասենք, էլի, չէ՞, ուրեմն որն է եղել պատճառը։ Եթե կա Աստված, ուրեմն դա նյութական աշխարհի տառապանքները դա Աստծո պատիժն են, ինչի դիմաց, որ ես հերքել եմ իմ մաքրությունը։ Հիմա մենք այստեղ տեսնում ենք, հա, որ Գերագույն Աստծո արիացիների կողմից իրենց ներկայացված տրամաբանությունը, նույն իրականում այստեղ մի քիչ ավելի շատ հոգեբանություն է, քան տրամաբանություն, այսինքն ինչպիսին են իրանք ճանաչում Աստծուն։ Մենք անցյալ անգամ ձեզ հետ քննարկեցինք այդ թեման, որ իրականում բազմազանության աշխարհի մեջ Գերագույն Աստծո ազնվորությունը արիացիների կատարմամբ մտնում է որպես շատ ակտիվ մասնակից հոգևոր աշխարհի, հա, որովհետև իրենց ամենաառաջին գաղափարը կայանում է նրանում, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը արարեց բազմազանությունը, որպեսզի ինքը վայելի իր գոյությունը։ Եվ մենք ասեցինք, շարանը այսպիսինն է, որպեսզի ինքը վայելի, բայց ինքը հասկանում է, որ որպեսզի այդ վայելքը լինի իրական, կենդանի էակները պետք է ունենան ազատություն։ Այ հիմա Գերագույն Աստծո ազնվորությունը ուզում էր վայելել, ինքը արարեց բազմազանությունը և կենդանի էակներին ազատություն տվեց, ասեց այ հիմա դուք ընտրեք, կաք դուք կամ ես։ Եվ մենք մի ընտրություն ունենք, և մենք պետք է հիմա ընտրություն անենք, եթե ես ձեզ արարել եմ, դա նշանակում է, որ ես ուզում եմ ձեզ հետ ապրեմ, իսկ դուք։ Եվ մենք տեսնում ենք, որ արիացիները իրենք հետագայում այդ տրամաբանությունն են դնում, դա է ստացվում, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ազատություն է տալիս կենդանի էակին ընտրության։ Եվ այո, լինում են կենդանի էակներ, որոնք ասում են ոչ, մենք չենք ուզում քո հետ ապրել, մենք ուզում ենք անկախ լինել և ինքներս տնօրինել մեր ճակատագիրը։ Հիմա, որն է այդ հիմնական բանը, որն է, ինչին են իրանք դեմ գալիս, ինչի չեն ուզում ապրել Աստծո հետ, որովհետև Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը մի պահանջ է դնում կենդանի էակների առաջ։ Կամ ես, կաք դուք, և մենք երկուսս էլ նախատեսված ենք երջանիկ լինելու համար։ Դա նշանակում է, որ մենք պետք է իրար ուրախություն և երջանկություն պարգևենք։ Հիմա, հաջորդ քայլը, հոգեբանական տեսանկյունից բազմազանության մեջ ամենադժվար խնդիրը։ Հասկանում եք, ունակի, որ ազնվորությունները իրանք առաջ են քաշում իմպերսոնալ Բրահմանի իրականացումը, այսինքն այդ, որ վերջնական իր, որ բացարձակը վերջնականում դա ուղղակի լույս է, չէ՞, այդ ուղղակի լույսը նշանակում է, որ ոչ ինքն է ազնվորություն, ոչ էլ մենք, դա որ գաղափարն է, հավասարության։ Ինչու՞, որովհետև նյութական աշխարհում մենք ունենք փորձ, որ եթե կենդանի էակները զբաղեցնում են տարբեր դիրքեր, հասկանում եք, ապա, եթե չկա այդ իմաստով չկա հավասարություն, երջանկություն լինել չի կարող, որովհետև նյութական աշխարհը, դա բազմազանության աշխարհ է, դա աշխարհ է, որտեղ մեկը առողջ է, մյուսը հիվանդ, մեկը ուժեղ է, մյուսը թույլ, հենց պրոստը ծնված ինքը, այս է ձեզ իր մարմնով, մնացած ֆակտորները են կողմ թողնենք, հա, մեկը արդեն ուրիշ ֆակտորը մարդկային կյանքի, մեկը ծնվել է հարուստ ընտանիքում, մյուսը բոմժի կամ չգիտեմ թմրամոլի, հա, մեկը ծնվել է կին, մյուսը ծնվել է տղամարդ, մեկը ծնվել է այնպիսի դարաշրջանում, որ ստրկատիրական դարաշրջան է և ինքը ստրուկ է, հասկանում եք, և այդ ամեն ինչը, չէ, մեզ ինչ է ցուցադրում, որ բազմազանությունը նախանձի և տրմանի, նախանձի և բռնության հիմք է դառնում։ Նա, ով ցածր դիրք է գրավում, նա նախանձում է նրան, ով բարձր դիրք ունի։ Նա որ բարձր դիրք է գրավում, նա գոռոզություն է զարգացնում եւ կարող է իրան թույլ տալ իրենից ցածր ուրեմն գտնվողին էքսպլուատացիա, շահագործել, ամենադաժան ձևերով շահագործել։ Չէ՞, տեսեք, ասենք, մենք այդ փորձը ունենք, որ բազմազանությունը ինքը միայն տառապանքի, ժամանակավոր երջանկության եւ այսպես մշտական տառապանքի վայրը դարձնում աշխարհը։ Եվ ուրեմն մարդիկ, երբ որ իրենք սեփական բանականության հիմքի վրա, այսինքն սեփական տրամաբանության հիմքի վրա մտորում են բացարձակի մասին, չէ՞, իրանք այդ խորքային անալիզների մեջ, երբ որ մտնում են, ուսումնասիրում են բազմազանության հոգեբանությունը, իրանք տրամաբանորեն գալիս են մի պարզ գաղափարի, որ բոլորը պիտի լինեն հավասար։ Իսկ հավասար կարող են լինել միայն եթե բոլորը ոչինչ են։ Եթե համար առաջ է քաշվում լույսի գաղափարը։ Բոլորս լույսի կետ ենք, վсё։ Չկա տարբերություններ, որտեղ հենց կա տարբերություն, կա նախանձելու հնարավորություն։ Պերսոնալիստները, հա, իրենք ասում են այո, դուք ճիշտ եք, հենց որ կա տարբերություն, շատ մեծ խնդիրներ են առաջանում եւ նյութական աշխարհում գոյություն ունեցող կենդանի էակների բանը քանակությունը ինքը ցույց է տալիս դրա մասին, որ այո, հոգեվոր աշխարհում շատ ու շատ կենդանի էակներ իրենք հենց այդպիսի իրավիճակի մեջ են հայտնվում, որ բազմազանության մեջ չեն կարողանում համակերպվել բազմազանության հետ։ Որովհետև այո, եթե կա հոգևոր աշխարհը, հոգևոր աշխարհում նույնպես պետք է լինի բազմազանություն, ինչու համար, որ գերագույն Աստծո անձնավորությամբ վայելքը լինի բազմազան։ Եվ սա մենք այո, պետք է հասկանանք, որ հոգևոր տեսանկյունից, հոգեբանության տեսանկյունից, տեսեք, արիացիները իրենք չեն վախենում սա քննարկել։ Ինչու, որտեղ իրականում այդ բացատրությունը իրանք չեն տվել։ Իրանք դա ստացել են գերագույն Աստծո ազնվորությունից, նրա մարմնավորումներից եւ մաքուր նվիրալներից։ Գերագույն Աստծո ազնվորությունը, ինչպես հիմա Բհագավադ Գիտայում, ինքը հայտարարել է ճշմարտությունը, իսկ իր մաքուր նվիրալները հետո եկել են հարյուրավոր ազնվորություններ և բացատրել են այդ ճշմարտությունները մարդկության համար։ Չէ՞, հիմա տեսեք, որպեսզի ես հիմա չմտնեմ հոգևոր աշխարհի հոգեբանության մեջ, որովհետև դեռ շատ շուտ է այդ թեմայով խոսելը, հատկապես ասենք այսպես էլի ծավալուն, կներեք։ Եվ մենք կարողանանք վերադառնալ այստեղ։ Ես ասեցի ընդամենը մի գաղափարով, նյութական աշխարհ են գալիս այն կենդանի էակները, որոնք իրենք ուզում են ազատ, անկախ տնօրինել իրենց գոյությունը։ Հիմա ինչ պիտի անի գերագույն Աստծո անձնավորությունը, ինչ է անում ինքը, երբ որ այդ ընտրության պահին լինում են կենդանի էակներ, որոնք իրենք գիտակցաբար, տեսեք, օրինակ, 5 կտակարանի մեջ ես խնդրում եմ ինձ թող բոլոր քրիստոնյաները ներեն, որովհետև ես շատ ուզում եմ, որպեսզի քրիստոնյաները հասկանան, եթե ասենք առիթ են ունենում լսել, որովհետև Բհագավադ Գիտայի քննարկումները ես ազատ դնում եմ YouTube, իսկ Բհագավատամը քննարկում եմ միայն իմ Facebook-յան ընկերների հետ, հա։ Ուրեմն տեսեք, Բհագավադ Գիտայում, չէ՞, ես որ դնում եմ, ուրեմն ես շատ եմ ուզում, որպեսզի հասկացվի, որ ես տարանջատում եմ Հիսուսի քարոզը 5 կտակարանից։ Ես համարում եմ, որ 5 կտակարանը ինքը նույնպիսի իրավունքներ ունի, ինչպիսի իրավունքներ ունի օրինակ Սասունցի Դավիթը, կամ չգիտեմ, Իլիադան, կամ սկանդինավյան աստվածների գրվածքները, կամ չգիտեմ, ռուսական, սլավոնական վեդաները, հասկանում եք, այսինքն, որտեղ նկարագրվում են այնպիսի բաներ, որ իրանք, եթե մենք խորանում ենք, տեսնում ենք, որ հոգևոր պլատֆորմա չունեցող կեն գրվածքները, էլի։ Ինչի մասին է խոսքը։ Տեսեք, ասենք, հիմա արիացիները երբ որ իրանք ներկայացնում են, չէ՞, այսինքն կներեք, երբ արիացիները իրանք պնդում են, մենք հիմա գնում ենք իրանց հետևից, վստահելով իրանց։ Չէ՞, ոնց որ ասենք նույն կերպ, երբ որ ես ասում եմ, որ ես չեմ ընդունում հին կտակարանը, չէ՞, ես այն չեմ ընդունում, ոչ թե այդպես նախապես չեմ ընդունում, ոչ, ես միշտ անում եմ նույն բանը, ցանկացած գաղափարախոսություն, լինի դա քաղաքական, լինի դա հոգևոր, հոգեբանություն, ինչ գաղափարախոսություն ուզում է լինի, որտեղ կան գաղափարներ, ես միշտ սկզբում գնում եմ վստահության ճանապարհով։ Եվ հետո այդ վստահության ճանապարհով հետևում եմ, թե տրամաբանությունը ինքը որն էր, եւ ես ուր եկա։ Ասենք այս գաղափարը ինձ ուր բերեց, որը հիմա այստեղ հնչեց, չէ՞։ Ուրեմն տեսեք, երբ որ հին կտակարանը ինքը ներկայացնում է Ադամի եւ Եվայի պատմությունը, որպես նյութական աշխարհի սկիզբ, չէ՞, մենք այդտեղ տեսնում ենք մի հատ շատ կարեւոր բան, որ այդ դրախտային մոլորակում, այդ դրախտային վայրում, չէ, առաջին հերթին այդ գայթակղության ծառը ինքը գերագույն Աստծո անձնավորությունն էր դրել, համար առաջին։ Եթե պետք չէր, որպեսզի Ադամն ու Եվան իրենք բան անեն, էլի, գայթակղվեն, ինչու էր պետք այդ ծառը այդտեղ դնել, հետո էլ ասել է ծառին չմոտենաք։ Հա, երկրորդը, այդտեղ մտել է օձը։ Հիմա ես հարցնում եմ, առանց Աստծո գերագույն ազնվորության համաձայնության, ով կարող էր մտնել այդ դրախտ։ Այսինքն, գայթակղության բոլոր էլեմենտները եկել են, հայտնվել են այդտեղ։ Եվ հետո, երբ որ, ես միշտ այսպես եմ ասում, էլի, ինչ որ մի հատ սենտիմենտալ էմոցիոնալ կինը, որը միշտ համարվում է էմոցիայի հիմքը, էմոցիայի ներկայացուցիչը, չէ՞, որը ինքը գայթակղվել է, հա, եւ դրա հիմքի վրա հազարավոր տարիներ կանանց հալածել են, հայտարարելով բան, չգիտեմ, սատանայական բան սկզբունք, հասկանում եք, չէ՞։ Իսկ իրականում սա հեշտ ծիծաղալու չի, որտեղ այդտեղ այնքան արյուն ու տառապանք կա, որ բոլորովին ծիծաղալու չի, հասկանում եք, եւ այդ գաղափարների հիմքի վրա, ուրեմն, այսինքն, պրովոկացիան ինքը ստեղծվել է, հետո երբ որ փորձ չունեցող անձնավորությունը ենթարկվել է այդ պրովոկացիային, իրան ոչ թե մենակ չեն ներե, ոչ թե մենակ չեն դաստիարակե, այսինքն Աստված մեզ ասում է, երբ որ քեզ նեղացնում են կամ վատ են վերաբերվում կամ տառապանք են պատճառում, ներիր, բայց ինքը ընդամենը ասել էր սրան ձեռ չտաք, եւ որ իրանք ձեռ տվեցին, ինքը չկարողացավ ների եւ դուրս վռնդեց Ադամին եւ Եվային դրախտից, հա, եւ ուրեմն բան, ինչ են ասում, ասեք, եւ անիծեց։ Այմա կարող եք ինձ ասել, ինչպես եք դուք, սիրելի քրիստոնյաներ, կներեք ինձ հազար անգամ, էլի, այդ գաղափարը, որը ուղղակի հրեաների, Սասունցի Դավիթի նման, հրեաների էպոսների, հա, գաղափարն է։ Ոնց եք դուք այդ գաղափարը կարողանում կպցնել այն գաղափարի հետ, որը բերեց Հիսուսը, որով այդ գաղափարին ինքը ուղղակի հակառակ բան էր ասում։ Ինքը ասում էր, նա մեր հայրն է եւ բոլորիս սիրում է։ Եվ այդ գաղափարով ինքը անմիջապես հակաճառում էր, հա, եւ այն գաղափարները, որը ինքը առաջ քաշեց, իրանք այդ գաղափարների համար վերցրեցին, տանջամահարեցին եւ խաչեցին։ Ուրեմն տեսեք, այստեղ ուրիշ տրամաբանություն է դրած։ Հիմա ես նույն ձևի վստահությամբ եմ գնում։ Արիացիները իրենք ասում են, հիմա խոսում են ինքը գերագույն Աստծո անձնավորությունը։ Հնդիկ ժողովուրդը իրանք ասում են, բոլոր այն անձնավորությունները, որոնք սուրբ գրվածքներում թվարկված են որպես բան, իրանք բոլորը Արարչի մարմնավորումներն են։ Տեսի Կրիշնան նույնպես։ Եվ կա այսպիսի կատեգորիա, որոնք իրանք կոչվում են վայշնավներ, հա, որոնք իրանք ասում են ոչ։ Տեսի Կրիշնան ինքը նախասկզբական գերագույն Աստծո անձնավորությունն է, եւ Վիշնուն Տեսի Կրիշնայի մարմնավորումներից մեկն է։ Այստեղ այդ որ Հնդկաստանում էլ էլի խաղաղություն չկա հրախոսության մեջ, հասկանում եք, մենք ձեզ հետ կամած կքննարկենք հենց իրենց արիացիների ասացները, որպեսզի տեսնենք, այդտեղ ինչ է դուրս գալիս։ Ինչու համար եմ ես ասում, որովհետև եթե մենք կա այսպիսի մի խնդիր, որ արիական գաղափարախոսությունը պահպանել են հնդիկները։ Եվ ես մինչև իմ կյանքիս վերջը խոնարհվելու եմ իրենց, շնորհակալ եմ լինելու իրենց այդ ահավոր կարևոր աշխատանքի համար, որոնք իրենք արել են։ Թեկուզ իրենց ճակատագիրն էլ որպես ազգ, այդ որպես երկիր այդքան հեշտ ճակատագիր չի եղել, հա, եւ իրանք եղել են արիական վերջի երկիրը, որը գոյություն է ունեցել մեր մոլորակի վրա, հա, եւ դրանից հետո արդեն իր իրավունքների մեջ է մտել Աստվածամերժության դարաշրջանը, հա, այսինքն կա մի շատ կարևոր բան, որ մենք պետք է Հնդկաստանին եւ հնդիկներին շնորհակալ լինենք, որ իրենք պահպանել են արիացիների գաղափարախոսությունը։ Տեսեք, մենք հավակնություն ունենք, որ նախասկզբնական արիացիները մենք ենք, բայց մենք գաղափար չունենք, թե արիացիները իրենք ընդհանրապես ինչ մշակույթով են ապրել։ Այդ մշակույթը մեր համար պահպանել են հնդիկները։ Եվ եթե մենք երբևիցե կուզենանք, իսկ ես հիմա այդպես եմ հասկանում, որ այդքան էլ չենք ուզում, հա, բայց եթե մենք երբևիցե կուզենանք վերականգնել մեր արիացու բնությունը, որտեղ արիացին դա ծնունդ չի, դա գեն չի, դա գաղափարախոսություն է, ես չեմ հոգնելու դա ասել, հա, եւ եթե մենք այդ բանը կունենանք, մենք պիտի ձեռք մեկնենք հնդիկներին, որպեսզի կարողանանք, եթե նույնիսկ մենք ենք եղել սկիզբը, որպեսզի մենք կարողանանք մեր իսկ տված գաղափարությունը վերադարձնենք մեզ։ Սա առաջինն է, որպեսզի մենք հասկանանք, որ դա հնդիկներից պետք է փոկել, էլի այդ գաղափարախոսությունը։ Իհարկե, իրանք մեծ արժանիք ունեն, իրանք պահպանել են գիտելիքը։ Ի տարբերություն մեզ եւ մնացած բոլոր արիացի ազգերի։ Հիմա տեսեք, երկրորդ խնդիրը, որը կա, դա նա է, որ այս պահին հնդիկները իրենք չունեն այն արդյունքները, որոնք ունեցել են արիացիները։ Ես ամ մինչև մահս ասելու եմ, հասկանում եք, եւ այդ, որ իրանք չունեն այս պահին այդ արդյունքը, այսինքն իրենք չունեն երջանիկ հասարակություն, իրենք չունեն բարգավաճ հասարակություն, հիմա նոր տնտեսապես ուզում են ոտքի կանգնել, հա, բայց թե աղքատության քանակությունը կամ աղքատության չափը այնտեղ ինչպիսի բաների է, մենք ովքեր որ եղել են այնտեղ շատ լավ տեղյակ են, եւ մենք չենք կարող ասել, որ դա երջանիկ մարդկանց հասարակություն է։ Եվ դա նշանակում է, որ իրենք պահպանել են այդ գիտելիքը։ Եվ հիմա թողներ են ինձ էլի, բայց այդ գիտելիքը ճիշտ չեն հասկանում, հա, այսինքն կիրառումը սխալ է։ Եվ այդ պատճառով մենք պետք է այդ երկու բանը իրանից անջատենք, որ այո, իրանք ունեն այդ առավելությունը, որ պահպանել են, բայց իրանք չունեն այդ գիտելիքի արդյունքը։ Եվ դա նշանակում է, որ մենք իրանցից չպիտի օրինակ վերցնենք։ Այլ եթե մենք պետք է վերցնենք ինքը տեսությունը եւ փորձ կատարենք հասկանալ այդ տեսությունը այնպես, ինչպես որ ինքը կա, եւ փորձենք կիրառել, եթե համարենք, որ այդ գաղափարախոսության մեջ կա ինչ որ մի արժեքավոր բան, չէ՞։ Ուրեմն հիմա տեսեք, երբ մենք գնում ենք իր հետևից, հա, հիմա Տեսի Կրիշնան, արդեն այս պահին գաղափարախոսության տեսանկյունից ընդհանրապես կարևոր չի, հասկանում եք, ամեն ինչ կարողանանք կարևորը ոչ կարևորից անջատել։ Ընդհանրապես կարևոր չի, թե ով է այդտեղ առաջնայինը, թե Տեսի Կրիշնան ինքը Վիշնուի մարմնավորումն է, թե Վիշնուն ինքը Տեսի Կրիշնայի մարմնավորումն է։ Սա կարևոր թեմա է դառնում լրիվ հոգևոր զարգացման լրիվ ուրիշ կետում։ Հիմա տեսեք, սիրելիներս, ուրեմն այստեղ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ասեց։ Այ հիմա ինքը խոսում է նրա մասին, թե հոգեբանական տեսանկյունից, այսինքն իր վերաբերմունքի տեսանկյունից, ինչպես է արարվել նյութական աշխարհը։ Եվ ինքը ասում է. Ես ստեղծեցի արարչագործության սկզբում, հա? Ես ուրեմն այ Տերը, այսինքն տեսեք, ինքը հիմա ինչ է ասում, ինքը գերագույն Աստծո ազնվորությունն է, եւ ինքը հիմա ասում է արարիչը, Տերը, Բհագավանը, հա, արարիչը ինքը ստեղծեց, ինքը հիմա իրան անջատեց, որ դա ես չեմ ստեղծել, դա ստեղծել է արարիչը, արարիչը իրան, ուրեմն ինքը բանարեց, ստեղծեց մարդկանց, մարդկային մարմինը արիացիների տեսության համաձայն Ինքը ընտրության մարմին է։ Դրա համար մեր մոլորակը ինքը կոչվում է միջին մոլորակ։ Այսինքն տիեզերքը ինքը այդպիսի կառուցվածք ունի, որի մասին մենք հաջորդ դասի մեջ կխոսանք, հա։ Ուրեմն ինքը ասում է. Ես ստեղծեցի մարդկանց։ Սա մի խոսակցություն է։ Ես ստեղծեցի կիսաստվածներին։ Սա հաջորդ խոսակցությունն է։ Եվ այդ երկուսը, հա, իրար հետ պիտի կապ ունենան Զոհագործությունների թեմայով, այսինքն մարդիկ պետք է զոհագործություններ կատարեն կիսաստվածներին, հա, կիսաստվածները պիտի զոհագործություն կատարեն Տեր Վիշնուին։ Այսպես էլ եթե ընդհանուր խոսենք, մանրամասը մենք արդեն կամաց-կամաց այս տեքստը քննարկենք, չէ՞։ Հիմա ընդհանուր ստրուկտուրան ենք ասում, որովհետև մենք հասկանանք այստեղ ինչ թեմաներ կար, չէ՞։ Հիմա ուրեմն եւ Ամենակարևորը, ես ասեցի, այսինքն ինքը ինչ ասեցի, ասեց կային մարդիկ, կան ստեղծեցի կիսաստվածներին, կա արարիչը, Տեր Վիշնուն, հա։ Եվ իրանք պիտի կապված լինեն զոհագործություններով։ Հիմա մենք պետք է հասկանանք, որն է մարդկային մարմնի իմաստը, որն է կիսաստվածների մարմնի իմաստը, ով է Վիշնուն։ Եվ ինչու այդ երեք կենդանիակները պիտի իրար հետ միանան զոհագործություններով։ Եվ ինչ է նշանակում զոհագործություն։ Երբ որ մենք ձեզ հետ կքննարկենք զոհագործության թեման, այնտեղ ամենակարևոր թեման, որը կա, դա կենդանիների զոհագործությունն է։ Որտեղ զոհագործելուց միայն կենդանի չէին զոհաբերում։ Օրինակ ես մի ընտանիքից եմ, որտեղ իմ մայրական կողմից տատիկս իրանք Պարսկաստանից էին, պարսկահայեր են, եւ իմ տատիկը ինքը եղել է քահանայի աղջիկ։ Հետագայում իմ տատիկը ամուսնացել է եկել է այստեղ Իրա քույրը ինքը հայտնվել է Հնդկաստանում, այդտեղ ամուսնացել էր եւ քաղաքական գործիչի կին էր, ինքն էլ շատ ակտիվ քաղաքական գործիչ էր։ Նրանք ովքեր սովետական միության մեջ ապրել են, կարող են նույնիսկ ծանոթ լինեն իր անվան հետ, Անի Բազիլ, որը ինքը միշտ երբ որ բաներ էին գալի, պատվիրակություններ էին գալի, ինքը միշտ օգտագործում էր այդ առիթը Հայաստան գալու համար։ Հա, եւ ուրեմն այն տատիկս եղել է եւ ինքը այսպես դե գիտեք այդ դրսում ապրող ազնվորությունները իրանք հատկապես հաստատված են քրիստոնեության մեջ, չէ՞, որտեղ դա եղել է այն գործոնը, որը իրենց օգնել է, որ իրանք համախմբված լինեն, որ ասենք այդ էլի, որ իրենց ազգային բաները չկորցնեն, եւ այո, թեկուզ մենք ապրել ենք սովետական միության ժամանակ, բայց իմ մայրը նույնպես ինքը այսպես հաստատված քրիստոնյա է, հա։ Իսկ ես երբեք չեմ կարողացել ընդունել քրիստոնեությունը որպես ինձ համար հոգևոր ճանապարհ, թեկուզ ճիշտ է որ ասեմ, սովետական միության մեջ ոչ էլ ձգտել եմ։ Իմ կյանքում ինչ-որ դեպք է պատահել յուրահատուկ, որը ինձ մղել է, որպեսզի ես սկսեմ ուսումնասիրել հոգևոր դաշտը։ Եվ այնտեղ ինձ համար, Աստծուն շնորհակալ եմ այդ դեպքի համար, որտեղ հենց դրանից հետո ես ինձ համար հայտնաբերեցի արիացիներին, հա։ Բայց հիմա ես դա չեմ ուզում ասեմ։ Ես չէի կարողանում ընդունել, որովհետև փոքր տարիքից Երբ որ ես տեսնում էի, մենք գնում էինք եկեղեցի եւ այնտեղ մորթում էին ոչխարին կամ հավին, ես ոչ մի ձև, ոչ մի կերպ չէի կարողանում համատեղեի Հիսուսի ես սերեմ, ես եմ վերջի զոհը գաղափարները նրա հետ, որ Աստծուն ոչխար են մորթում եւ ես միշտ երբ որ տեսնում էի այդ կլկլացող արյունը մեջից դուրս եկող այդ վիզը կտրած անասունի կամ ասենք այդ ոտքերը որ զսպենանում կամ հավի վիճակը կամ չի միշտ մի հարցի պատասխան էի ուզում Աստծուց ես ամիջապես մտնում էի եկեղեցի եւ ասում էի կարող ես ինձ բացատրես այ այս անասունի արյունը քո ինչիդ է պետք այս դաժանությունը քո ինչիդ է պետք հա եւ քրիստոնյաները իրենց համար բան Այսպես փափուկ բարձ են գտել 5 տակարանի մեջ, բարձվում է կենթանին հոգի չունի։ Մարդու շովինիզմ էլի։ Բավական չի որ 5 տակարանի մեջ տղամարդկային շովինիզմն է լիքը, այնտեղ համել մարդկային շովինիզմը կա, որպեսզի մարդը ինքը իրավունք ունենա կոպիտ վարվի կենթանական աշխարհի հետ, ընդունվում է դա, որ ինքը ընդհանրապես հոգի չունի։ Դրա համար մենք ասում ենք մենք մահանում ենք, իսկ կենթանին սատկում։ Երբ որ ես առաջին անգամ շփվեցի արիացիների գաղափարախոսության հետ, որը ինքը բացատրում էր վերաբարմնավորման գաղափարը, որը մենք դες արդեն քննարկել ենք երկրորդ գրքում, չէ՞, եւ այնտեղ հնչեց այդ գաղափարը, որ նույն կենթանի էակը ինքը կախված իր անցյալ կյանքերում կամ գործերից, եթե հայտնվում է դժողքում, դժողքից հետո երբ որ դուրս է գալի, անցնում է բնության, այսինքն բնական, ծառեր, ծաղիկներ եւ այլն, հա, բնության եւ կենթանական աշխարհի բազմազան մարմիններով եւ հետո նոր ծնվում մարդ։ Այդ գաղափարը ինձ լրիվ բավարարվեց, որտեղ այդտեղ բոլոր կենթանիակները, որոնք ապրում են նյութական աշխարհում, դարձան հավասար։ Եվ այդ պատմիրանը մի սպանիր, ինձ համար ձեռք բերեց լրիվ ուրիշ իմաստ։ Հասկանում եք, եւ իհարկե հասկանում եք, որ դրանից հետո ես ամիջապես դարձա բուսակեր, չէ՞։ Հիմա տեսեք, սիրելիներս, էլի։ Այսինքն գաղափարը ո՞րն է, որ այդտեղ, երբ որ մենք խոսանք զոհագործությունների մասին, Արիացիները նույնպես զոհագործում էին կենդանիների։ Եվ ես արդեն կարծեմ, թե չեմ հիշում, այստեղ եմ ասել, թե ուրիշտեղ, եթե ասել եմ կներեք, որ կրկնում եմ, բայց նորից կասեմ, հիմա այնքան շատ եմ խոսում, որ ճիշտ չեմ հիշում, որտեղ ինչ եմ ասել։ Հա, տեսեք, այս տեքստին, երբ որ ես գրում էի մեկնություններ Բհագավադ Գիտայի, ես արդեն կամաց-կամաց սկսում էի մոտենալ երրորդ գլխին։ Եվ ճիշտ ասած, ես այդ ժամանակ քանի գնում էր իմ տառապանքը մեծանում էր, որովհետև այդ պահին ես արդեն բավականին լուրջ ճանապարհ անցած անձնավորություն էի, բայց այդ հարցի պատասխանը ես դեռ չունեի։ Թե կենդանիների զոհագործությունը ինքը ինչի համար է։ Չէ, ես ունեի մի պատասխան, որը ինքը հոգեբանական տեսանկյունից բան էր, էլի, ես կիսատ էր։ Ես հետո երբ որ մենք խոսենք զոհագործությունների մասին, ես խոսամ դրա մասին, թե դա ինչն էր, որ իմ մոտ կիսատ էր, հա։ Հիմա տեսեք սիրելիներս, չէ՞, այսինքն ես վախով էի մոտենում այդ տեքստին, եւ ես իմ մեջ արդեն ճիշտ ասած մտածում էի, որ ես շատ իզուր ընդհանրապես այս աշխատանքը սկսեցի, որ երբ որ ես հասա այդ թեմային, ես չեմ կարողանում կիսատ պրատ խոսամ, եթե ես պիտի ստիպված ինչ-որ մի բանը կոծկեմ կամ այսպես վրայով անցնեմ, ձևացնեմ, որ այդ գաղափարը չկա, որպեսզի դե ինչ այն, ասենք ես խոսեմ, ասենք գիրքը կարդալու են մարդիկ, որոնք իրենք ընդհանրապես կամ մի քիչ են տեղյակ, կամ տեղյակ չեն, կամ պատշաճ ուշադրություն կարող է չդարձնել այդ հանգամանքին, չէ՞, եւ կարող է այդպես էլ չբացատրված մնա, թե Աստծո ինչին է պետք կենթանու զոհագործությունը։ Հասկանում եք։ Եվ ես չեմ կարող էլի, դուք ժամանակի ընթացքում կամաց-կամաց կզգաք էլի, որ կան ինչ-որ սուր կետեր, որոնք ես երբեք չեմ ձևացնում, որ իրանք չկան։ Ես հենց ինքս էլ այդ սուր կետը բարձրացնում եմ, կարող է նույնիսկ դա ձեր մտքով անգամ չանցներ, բայց ես սրացնում եմ խոսակցությունը, այդ սուր կետը մենք քննարկում ենք եւ անցնում ենք առաջ։ Հա, եւ ես արդեն սկսում եմ մտածել, որ ես երևի թե չեմ կարողանա Բհագավադ Գիտայի աշխատանքը վերջացնեմ, որտեղ ես հենց հասա այս տեքստին, ինքը իմ հասկացողությունը այստեղ կիսապրատ է եւ ամենայն հավանականությամբ ես այս աշխատանքը կկանգնեցնեմ այդտեղ ցավում է իհարկե որտեւ ասենք դրանից հետո ես հասկանում եի թե ինչքան գեղեցիկ գաղափարների մասին պիտի խոսեմ բայց եւ դա իմ բնավորությունն է չեմ կարող էլի ինքս իմ դա ամեն մարդ ինքը իր բնության դեմ չի կարող գնալ էլի ես գիտեի որ ես չեմ կարողանալու հենց այսպես ուղակի բանալեմ միջև գերագույն աստվածավորությունը ինձ խղճած Եվ մի քանի տեքստ դրանից առաջ, այսպես մի անգամից հանկարծակի հասկացողությունը տվեց, էլի թե ասենք այ դա ինչի համար էր եւ այն ինչ որ ես ժամանակ հասկացել եմ մեծ աճիկով ձեզ հետ կքննարկեմ։ Այսինքն մենք ստացանք կան կառարիչը, կա մարդը, կա կիսաստվածները, կան իրանց մեջ զոհագործությունները, հա, եւ այս ամեն ինչը մենք պիտի քննարկենք, թե որ մեկը Ինչի համար է ընդհանրապես, այսինքն ինչի համար Աստված արարեց մարդկային մարմինը, ինչի համար կիսաստվածներինը, ինչի համար զոհագործություն, հա, եւ ամենակարևորը, եւ ինքը ասեց, երբ որ ես այդ զոհագործությունները տվեցի մարդկանց, ես իրանց օրնելով ասացի. Ավելի ու ավելի բարգավաճեք, կատարելով զոհագործություններ. Որովհետև այդ զոհագործությունները կտան ձեզ այն ամեն ինչը, ինչի կարիքը դուք ունեք։ Հա, ուրեմն տեսեք, ինչու է սա շատ կարևոր։ Ուրեմն առաջինը դա այդ բարյացակամությունն է։ Այսինքն արիացիները իրենք ուղակի, այսինքն ուղակի հին կտակարանին հակառակ գաղափար են առաջ քաշում։ Որ գերագույն Աստծո անձնավորությունը ինքը օրնում է նյութական կենդանի էակների նյութական գոյությունը ցանկանալով, որպիսի այ ապրելով առանց իրան կենդանի էակները լինեն բարգավաճ եւ կարողանան ստանան այն ամենը, ինչ իրենք ուզում են։ Ինչը մնաց անփոփոխ։ Հոգևոր աշխարհը դա մի աշխարհ է, հետագայում երբ որ մենք արդեն կքննարկենք ձեզ այդ գերագույն աստվածավորությունը, երբ որ կսկսի քննարկել հոգևոր աշխարհի հոգեբանությունը, մենք այդտեղ այդ թեմայի մեջ կմտնենք ավելի մանրամասն։ Հիմա ընդհանուր գաղափարն ասեմ, հա։ Ուրեմն տեսեք հոգևոր աշխարհը ինքը արիացիների կողմից նկարագրվում է որպես մի աշխարհ, որտեղ կենդանեակի ցանկությունները կատարվում են։ Հիմա արիացիները նկարագրում են Նյութական աշխարհը որպես մի աշխարհ, որտեղ ինքը գերագույն Աստծո ազնվորությունը ուզում է, որպեսզի կենդանեակները ապրեն երջանիկ, բարգավաճ կյանքով եւ ստանան այն ամենը, ինչ իրենք ուզում են։ Սա ի՞նչ է նշանակում, որ գերագույն Աստծո ազնվորությունը ինքը փաստացի ասում է հիմա Դուք ուզեցիք ապրել առանց ինձ։ Բայց դուք ոչ մի հնարավորություն չունեք, որովհետև բոլոր էներգիաները իմն են։ Ես եմ ամեն ինչի տերը, հա։ Եվ ես ձեզ ասում եմ, որ այ ես ձեզ տալիս եմ մի տարածք, որի մասին մենք հաջորդ անգամ կխոսենք։ Ես ձեզ տալիս եմ մի տարածք, որտեղ դուք ստանալու եք այն ամենը, ինչ ուզում եք։ Ինչ ստացանք։ Այդ տեսեք, երբ որ մենք դա կարդում ենք, մենք միանգամից մտածում ենք, այ որ ես Ferrari եի ուզում, դա պիտի կատարվի։ Փաստացի գերագույն Աստծո ազնվորությունը այստեղ ասեց, թե նյութական աշխարհը ինքը ինչ տեսք կունենա։ Դա դրա հետ ես կապ չունեմ։ Դուք այստեղ ունենալու եք այն աշխարհի այն տեսքը, որը համապատասխանում է ձեր ցանկություններին։ Հա, եւ մի քիչ առաջ գնալով ես կարող եմ ասել, նորից ուշադրություն դարձնեմ ձեզ հետ այդտեղ, մենք դրա մասին մանրամասը կխոսենք, որտեղ այս տեքստից մենք մի դասախոսությամբ դուրս գալ չենք կարող։ Մի ամբողջ դասախոսություն խոսալու ենք մարդու մասին, Մի ամբողջ դասախոսություն խոսալու ենք կիսաստվածների մասին, մի ամբողջ դասախոսություն խոսալու ենք զոհագործությունների մասին։ Ես շտապելու տեղ չունեմ։ Հուսով եմ, որ դուք էլ, որովհետև ճշմարտությունը ինքը շտապողականություն չի սիրում։ Բայց մանրակրկիտ ուսումնասիրում, առանց մանրակրկիտ ուսումնասիրման մենք երբեք չենք կարող գալ ճիշտ եզրահանգումների։ Այդ պատճառով, երբ որ մենք գործ ունենք գաղափարախոսությունների հետ, այդտեղ չի կարելի շտապել։ Հա, եւ տեսեք, ասենք, այսինքն այս բանով, որ դուք կստանաք այն, ինչ ուզում եք, հա, դա նշանակում է, որ նյութական աշխարհը ինքը ունենալու է այն տեսքը, որը դուք ուզում եք։ Իսկ նյութական աշխարհում կա մահը, եւ մենք սիրում ենք իրար ուտել։ Հասկանում եք, ուր տարավ։ Այսինքն, այստեղ ստացվում է, որ այո, այ հոգևոր աշխարհում մեզ հետ ինչ-որ մի այնպիսի բան է կատարվում, որի հետևանքով մենք դառնում ենք դաժան արարքներին պատրաստ կենդանի էակ։ Եվ գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ոնց որ հոգևոր աշխարհում էր մեզ ցանկություն, մեր ցանկությունները կատարելու ուրեմն իրականության մեջ պահում, այդ սկզբունքը մնում է նույնը։ Հոգևոր աշխարհում ապրում են կենդանի էակներ, որոնց հիմքը մաքուր սերն է, եւ հոգևոր աշխարհի կառուցվածքը դա այդ կենդանի էակների եւ գերագույն Աստծո անձնավորության սրտի մաքրության արտացոլանքն է։ Դա էլ է այն աշխարհը, որտեղ ամեն մեկը ստանում է այն, ինչ ինքը ուզում է, եւ լինում է հոգևոր երանության աշխարհ։ Նյութական աշխարհը նույնպես հենված է նույն գաղափարի վրա։ Ստացեք այն, ինչ ուզում եք։ Այսինքն գերագույն Աստծո անձնավորությունը ինքը համաձայնություն է տալի, որպեսզի կատարվեն մեր ցանկությունները։ Եվ այստեղից ամենաշատպես առաջանում է հաջորդ հարցը, որ այն հարցերից է, որը կարող է ձեր մոտ եւ չի էլ առաջացել, բայց ես այս հարցը կբարձրացնեմ։ Եթե գերագույն Աստծո անձնավորությունը ինքը պատրաստ էր մեր ցանկությունները կատարել հոգևոր աշխարհում, եւ հիմա այն կենդանի էակները, որոնք իրենք ուզում են առանձին ապրել, ինչու համար արարեց նյութական աշխարհը, ինչու դա հնարավոր չէ իրականացնել հոգևոր աշխարհում, եթե սկզբունքը մնում է նույնը, որ կատարվում են կենդանի էակի ցանկությունները։ Ինչու կենդանի էակը ինքը հայտնվեց ժամանակավոր մահով եւ տառապանքներով լի աշխարհում։ Եվ որ այստեղ գերագույն Աստծո անձնավորությունը ասեց եւ արարիչը ինքը ասեց մարդկանց եւ կիսաստվածներին. կատարեք զոհագործություններ եւ ավելի ու ավելի բարգավաճեք եւ ստացեք այն ամենը, ինչ ուզում եք։ Այսինքն այստեղ մենք ստանում ենք ուղղակի հակառակ սկզբունքը։ Գերագույն Աստծո անձնավորությունը օրնեց կենդանի էակի նյութական գոյությունը։ Ինչու։ Եվ այս թեմաները մենք ուրեմն հաջորդ անգամ ձեզ հետ քննարկենք, թե որն է մարդկային մարմնի իմաստը։ Այսինքն ինչու արարիչը ստեղծեց մարդկային մարմինը։ Սա կլինի մեր առաջին քննարկումը, որովհետև դա առաջին հերթին քննարկվեց տեքստում։ Այսօր այսքանը, ստեսություն ձեզ, սիրելիներս։